Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, Իրանի Իսլամական Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչության անդամներ, մենք այս պահին գտնվում ենք Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան առջև եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների այցը այստեղ այսօր կրում է եւ գործնական եւ խորհրդանշական նշանակություն ուրբաթ օրը Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի եւ կուսակցության անունից նամակներ են ուղարկվել Հայաստանում գործող բոլոր դիվանագիտական ներկայացուցիչներին, մեր երկրում իրենց առաքելությունն իրականացնող դեսպաններին, ինչպես նաեւ միջազգային կառույցներին, մասնավորապես մենք մեր երկրում իրենց դիվանագիտական առաքելությունն իրականացնող բոլոր անձանց ուշադրությունը հրավիրել ենք Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված քաղաքական հաշվեհարդարի գործընթացի վրա դիվանագետների ուշադրությունը հրավիրել ենք այն փաստի վրա, որ տեղի է ունենում մարդու իրավունքների ժողովրդավարության նորմերի կոպտագույն խախտում եւ միջազգային կառույցները մեր երկրում իրենց առաքելությունը իրականացնող դիվանագետները պետք է իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում պահեն այս հարցը, հատկապես որ բոլոր այս կառույցների կողմից ժողովրդավարություն, ժողովրդավարական նորմեր կոչվող եզրույթները մշտական են օգտագործման համար։ Մենք ուզում ենք հավատալ, որ դրանք լոկ բառեր չեն, որ Հայաստանում գործող դիվանագետները իրենց արդար գնահատականն են տալու Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված այս գործընթացների հետ կապված։ Ինչու ենք մենք այսօր Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան առաջ, որովհետև ցանկություն կա նորին գերազանցություն պարոն դեսպանին, պարոն Շիրղոլամիին անձամբ փոխանցել Բարգավաճ Հայաստան կուսակցության նամակը, որտեղ նկարագրված է ամբողջ այն իրավական բեսպրեդելը, որը սանձազերծվել է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Մեր համար անընդունելի է, որ Իրանի Իսլամական Հանրապետության երկու քաղաքացիների, վստահաբար կարող եմ ասել երկու խարդախների, երկու խաբեբաների պատճառով վտանգված են հայ-իրանական դարավոր բարեկամական հարաբերությունները։ Ինչպես գիտեք, Գագիկ Ծառուկյանը մշտապես հանդես է եկել հայ-իրանական տնտեսական, մշակութային, առևտրային, քաղաքական կապերի ամրապնդման դիրքերից եւ արել է առավելագույնը այս երկու երկրների միջև այդ կապերը ամրապնդելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Եվ այսօր երկու խարդախ գործարարների կեղծ ցուցմունքի պատճառով իրականում վտանգված է հայ-իրանական բարեկամությունը, որովհետեւ բոլորս շատ լավ հասկանում ենք, որ սա բացարձակ անհիմն, սուտ եւ հորինված մեղադրանք է, որի հիման վրա կալանավորվել է Գագիկ Ծառուկյանը, բայց ցավոք այդ մեղադրանքի հեղինակները Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ են եւ այն մարդիկ, ովքեր իջեցրել են այս պատվերը կոնկրետ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներին օգտագործելով Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական գործ հարուցել եւ այնուհետ նրան կալանավորել, որովհետեւ վստահաբար սա նաեւ որոշակի շարժառիթներ ունի եւ վստահ եմ, որ որոշակի անձինք կամ երևույթներ են կանգնած այս ամեն ինչի հետևում, նրանք նաեւ հստակ նպատակ են ունեցել վատթարացնել հայ-իրանական հարաբերությունները, սեփ խրել է դարավոր բարեկամության մեջ, ինչպես նաեւ Հայաստանում գեներացնել հակա-իրանական տրամադրություններ։ Կարծում եմ, որ սա առաջին հերթին պետք է թույլ չտան Իրանի իշխանությունները, պատկան մարմինները եւ այս դեպքում նաեւ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատունը։ Մենք ուզում ենք հավատալ, որ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատունը դեսպանի գլխավորությամբ հետամուտ է լինելու այս գործընթացի բացահայտմանը, օգտագործելու է բոլոր հնարավոր իրավական եւ դիվանագիտական գործիքները պարոն Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված բացարձակ ապօրինի քրեական հետապնդումը դադարեցնելու եւ արդարության հասնելու նպատակով։ Բոլորից շատ շնորհակալ ենք, որ այսօր այստեղ եք, մեր բողոքի ձայնը բարձրացնելու, մեր արդարացի բողոքի ձայնը բարձրացնելու եւ քիչ անց իմ գործընկերոջ ելույթից հետո մենք Բարգավաճ Հայաստան կուսակցության պաշտոնական նամակը
կփոխանցենք պարոն դեսպանին, հուսամ դեսպանատան աշխատակիցները կմոտենան նամակը վերցնելու նպատակով։